Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Հուլիսի 17-ը հանքագործի և մետալուրգի օրներ Գեոպրոմայնինգ ընկերությունների խմբի նախաձեռնությամբ Ագարակում և Քաջարանում մեջ շուքով նշվեց նրանց տոնը։ Այդ կապակցությամբ մի շարք երկարամյա վաստակաշատ աշխատակիցներ պատվոգրեր, մեդալներ և դրամական պարգևներ են ստացել։ Անուշ Միրզոյանն է պատմում։ Հանքարդյունաբերությունը տնտեսության հենքն է, որտեղ ներգրավված են տարբեր մասնագիտությունների մարդիկ։ Նրանց շարքում կարևորագույն տեղ են զբաղեցնում մետալուրգներն ու հանքագործները։ Նրանք, մետալուրգներն ու հանքագործները, ծանր արդյունաբերության այն խիզախ աշխատակիցներն են, որոնք պատրաստ են ու կարող են քարից հաց քամել։ Հուլիսի 17-ը հանքագործի ու մետալուրգի օրն է։ Գեոպրոմայնինգ ընկերությունների խմբի նախաձեռնությամբ մեծ հանդիսավորությամբ նշվել են այդ մասնագիտությունների մարդկանց տոնը։ Ներկա էին Գեոպրոմայնինգի, Զանգեզուրի ու Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատների ղեկավար կազմերը, Սյունիքի մարզպետը, Քաջարանի ու Կապարի համայնքապետերը։ Միջոցառումների մեկնարկը տրվեց Քաջարանի մշակույթի պալատում կազմակերպված ֆոտոպատմությունների ու թանգարանային նմուշների ցուցադրությամբ, որոնք ապացուցում են, որ պղնձի արդյունահանումը այս տարածքում հնամենի գործ է։ Շատ-շատ լուրջ հաջողություններ կան ճյուղում և այն հանդիսանում է Հայաստանի տնտեսության լոկոմոտիվը։ Եվ այն, ինչ այժմ կատարվում է ճյուղի զարգացման ուղղությամբ, ուղղված է Հայաստանի բարեկեցությանը, տնտեսության և մարդկանց օգտին։ Ընթացիկ տարվա առաջին կիսամյակում ահռելի հարկեր է վճարվել պետբյուջե։ Մենք այդյալ տարվա նույն ժամանակահատվածի համար ավելացրել ենք վճարումները մոտ 5 անգամ։ Հանքարդյունաբերության վաստակաշատ երկարամյա աշխատակիցներին հանձնեցին պատվոգրեր, մեդալներ, դրամական պարգևներ։ Մարտուն Լևոնի Դավթյանը, Սամվել Վաճագանի Մխիթարյանը, Ալբերտ Գուրգենի Հովսեփյանը։ Բոլորին առաջինը շնորհավորեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Ռոման Խուդոլինը։ Այսպիսի կոլեկտիվով կարելի է վստահորեն քայլել դեպի ապագա և ստեղծել մեծ ընկերություն։ Մենք ծրագրել ենք ներկայումս գործող ամենաժամանակակից տեխնոլոգիաների ներդրմամբ արտադրության ծավալը կրկնապատկել, պահպանելով բնապահպանական և սոցիալական ծրագրերը, միջազգային ստանդարտներին համապատասխան։ Խնդիրների լուծման համար հարկ է շատ լուրջ աշխատանք տանել։ Ես միանգամայն համոզված եմ, որ այս կոլեկտիվով մենք ի վիճակի ենք լուծել ցանկացած ամենաբարդ խնդիրը։ Շնորհավորում եմ ձեզ և ձեր ընտանիքներին տոնի արդիվ, ցանկանում եմ առողջություն, խաղաղ երկինք, ընտանեկան երջանկություն։ Դաբրա բլագոպոլուչիե։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջահանյանը, ով նաև Հայաստանի հանքագործների ու մետալուրգների միության նախագահն է, նա նախ բոլոր աշխատակիցներին մեծագույն հաջողություններ մաղթեց գործում, ապա ևս մեկ անգամ ընդգծեց, որ հանքարդյունաբերությունը սովորական ոլորտ չէ, այն ամենակարևոր ոլորտն է երկրի տնտեսության համար։ Հանքարդյունաբերությունը ապահովում է Հայաստանի տնտեսության համախառն արդյունքի 10%-ը, արտանման մոտ 40%-ը։ Եվ մեր ոլորտից դուրս շատ քիչ մարդիկ են հասկանում, ինչ է նշանակում այս թվերը։ Իսկ այս թվերը նշանակում է շատ կարևոր մի բան։ Պարզ ասած, այս թվերի հետևում այն ճանապարհներն են, որոնք կառուցվում են, այն դպրոցներն են, որոնք կառուցում են մեր երկրում, ուսուցիչների, բժիշկների աշխատավարձն է, մեր բանակի և հայրենիքի ներուժն ու հզորությունն է։ Միջոցառման ավարտին հյուրերի ու ներկաների համար երեկոն ելավելի հագեցրին Քաջանի արվեստի դպրոցի սաները, երգեր, պարեր, հայկական ու ռուսական մշակույթից։ Горнодобывающих
нашей промышленности в Мегри получила свое начало. Նման հանդիսավորությամբ մետալուրգների ու հանքագործների օրը նշվեց նաև Ագարակում։ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Անդրեյ Սինյակովն իր շնորհավորական խոսքում ագարակցիներին ու աշխատակիցներին շնորհակալություն հայտնեց վստահության համար։ Сегодня хочу сказать огромное спасибо вам. Այսօր ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն ընդհանուր գործում ձեր ավանդի, միմյանց հետ համագործակցության և հարգանքի, վստահության համար։ Մեր առջևում համատեղ տևական աշխատանք է, և այն բնագծերին, որոնք նախանշել ենք, դրանց համոզված եմ, միասին էլ կհասնենք։ Մետալուրգի օրվա արդիվ առանձնակի շնորհավորում ենք Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի Փակ բաժնետիրական ընկերության տնօրինությանը և ողջ կոլեկտիվին, ամբողջ աշխատակազմին, գրագետ ու սրտացավ աշխատանքի և ոլորտի զարգացման գործում մեր ջանքեր ներդնելու համար։ Անդրեասյան Արմո Ծովակի։ Ագարակի կոմբինատի բազմավաստակ աշխատակիցներին նույնպես հանձնվեցին մեդալներ, պատվոգրեր, դրամական պարգևներ։ Գրիգորյան Ալբերտ Սլավիկի։ Գեոպրոմայնինգ ընկերությունների խումբը անակնկալ էր պատրաստել քաջարանցիների ու ագարակցիների համար տոնական համերգ հայկական ու ռուսական երգարվեստի աստղերի մասնակցությամբ։ Եվ իհարկե շքեղ հրավառություն։ Հանքագործի և մետալուրգիի օրվան նվիրված Գեոպրոմայնինգ ընկերությունների խմբի նախաձեռնությամբ լրագրողների համար Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում բաց դռների օր էր։ Նրանք եղան կոմբինատի արտադրամասերում և հնարավորություն ունեցան իրենց հետաքրքրող հարցերը ուղղել ոլորտի մասնագետներին։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բացահանքի կադրերն են ձեր էկրաններին։ Լրագրող գործընկերներս օպերատորները ձգտում են բաց չթողնել ոչ մի կադր հսկա բելազների շարժից։ Հանքագործի ու մետալուրգի օրվան նվիրված Գեոպրոմայնինգ ընկերությունների խմբի նախաձեռնությամբ լրագրողների համար Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում բաց դռների օր էր։ Անվտանգության կանոններին ծանոթանալուց հետո առաջին կանգառը բացահանքն էր։ Տվյալ պահին գտնվում ենք բացահանքի մեր լեզվով ասած սմատրավոյում, այսինքն որտեղ որ ամենը որ երևում է, կարամ ասեմ որտեղ ենք աշխատում, ունենք երկու հիմնական ուղություններ՝ հյուսային ուղությունն և հարավային ուղությունն։ Բացահանքի պետից լրագրողները հետաքրքրվեցին ընթացիկ աշխատանքներով։ Մեր հիմնական աշխատանքների նպատակը ինչն է, որ ժամանակին նշված ձևով հանքանյութը հասնի ջարդիչ տեղամաս և դատարկ ապարները գնան իրենց տեղ։ Այդ բոլոր աշխատանքները կազմակերպենք անվտանգությունը ապահովելով, հապատասխան տեխնիկաներով, բարձման հետ կապված և տեղափոխման հետ կապված։ Բարձման տեխնիկաները մեր մոտ ամենափոքրը, որը զբաղվում է բարձումով, հիմնականում դա 6 խոհանարդ մետրն է, ամենամեծը 22.5 23 խոհանարդ մետր։ Մեքենաները ունենք 90 տոնանոց, 130-180 տոնանոց, հիմնականում Caterpillar ֆիրմանն է։ Կարամ ասեմ, մենք մի բանը մեր հերթափոխի ընթացքում մեկ օրվա ընթացքում մոտարապես 100,000 տոննայի մասին է խոսքը, 100,000 տոննա տեղափոխում ենք, որի մոտ 20%-ը, 25%-ը մոտարապես գալիս է դատարկ ապարներն է, մնացածը հանքանյութ։ Այնուհետև լրագրողները աշխատակիցների ուղեկցությամբ շարժվեցին դեպի հանքաքարի ջարդման արտադրամասի խոշոր ջարդման տեղամաս։ Ապա ծանոթացան արտադրության վերազինման նպատակով նոր աղացի տեղադրման ընթացքին։ Մեծածավալ ներդրումներ ենք ցանկանում իրագործել, որից չինական մեծ աղացի տեղադրումն է, որը հնարավորություն կտա փոխարինել արդեն բարոյապես և տեխնիկապես մաշված աղացներին,
Ինչպես նաև շատ հետաքրքիր նախագիծ է հաստատվել տնօրենների խորհրդի կողմից մոտավորապես 6 ամիս հետո արդեն գնումը պատվիրված է տեղադրելու ենք հոսքագծերի մեջ իրական ժամանակում անալիզատոր մետաղների, որը թույլ կտա մեզ 5 րոպե ժամանակական ընթացքում որոշել մետաղների պարունակությունը ապարախույսի մեջ, այսինքն պրոցեսի մեջ. Այժմ դա կատարվում է մոտավորապես 2-3 ժամվա ընթացքում, այսինքն այդ նորամուծությունը արտադրություն բերելով մենք կկարողանանք շատ արագ պրոցեսը ղեկավարել։ Ծրագրողները եղան նաև այլ տեղամասերում։ Նորավանքի վանական համալիրում տեղի ունեցավ Իմ Հայաստան, Իմ Վայոց ձոր երգչախմբային փառատոնը։ Միջոցառմանը մասնակցում էր մարզի տարբեր բնակավայրերում գործող 8 երգչախմբի շուրջ 140 սան։ Վայոց ձորի միշակ բնակավայրերում նախորդ տարվա նոյեմբերից ձևավորված երգչախմբերը հուլիսի 15-ին Նորավանքի վանական համալիրի տարածքում եզրափակիչ համերգ փառատոնով հանդես եկան։ Շուրջ 140 երեխա այս ամիսների ընթացքում հասցրել է ծանոթանալ խմբերքային արվեստին։ Կազմակերպիչների ցանկությունը մեկն է՝ սեր արթնացնել այդ արվեստի հանդեպ և ձևավորել նրա կրողը լինելու գիտակցում։ Սիրելի երեխաներ, շնորհակալ եմ գեղեցիկ կատարումների համար, որոնք մեկտեղում էին ոչ միայն ձեր աշխատանքը, այլ նաև այս ամենը մեզ լավագույնս ներկայացնելու պատրաստակամությունը, ինչը նույնպես հաջողության վառ վկայությունն է։ Մենք շարունակելու ենք ուշադրությամբ և հպարտությամբ հետևել ձեր աշխատանքին և ձեզ հետ միասին ուրախանալ ձեր ձեռքբերումներով և հաղթանակներով։ Յուրաքանչյուր ազգ, յուրաքանչյուր ժողովուրդ տարբերվում է իր մշակույթով։ Յուրաքանչյուր ժողովուրդ բնորոշվում է իր մշակույթով և այ ժողովուրդը հարատև է իր մշակույթը։ Այսօր այս երեխաները դեռևս չգիտակցելով, բայց այդ մշակույթի հավերժության ճամփորդներն են դառնում։ Այսօր իրենց մեջ դրվել է մի սեր, որը վստահաբար արդյունքներ է տալու։ Իմ Հայաստան, Իմ Վայոց ձոր փառատոնին յուրաքանչյուր երգչախումբ հանդես եկավ առանձին 1 և միասնական 5-ից 6 երգի կատարմամբ։ Համերգին մասնակցել են նաև հրավիրված երգչախմբեր։ Նշենք, որ իրականացվող ծրագիրը Ադգեն Արմենյան հիմնադրամի նախաձեռնություններից է։ Հիմնադրամը շատ կարևորում է մշակույթը, որտեղ հայ լինելը առանց մշակույթի, առանց բամուճան, առանց գրողի իմաստ չկա, ինչի համար ենք ուզում հայ մնալ, այդ մշակույթի համար, այդ երգի համար, ուրիշ որևէ արժեք չկա ստաբես։ Մտքովս անցավ, որ կարող է այլի այսպիսի մի բան անել, և առաջին ինքսվեցի Բան Արմենյանի հետ, և ինքը ասեց, ես քո կողքին եմ, և մենք միասին կանենք այս ծրագիրը։ Մեր առաջին երգչախմբից 4 հոգի ընդունվեցին կոնսերվատորիա, վերջի ընդունվածը Քրիստինաներ, նա սովորում է կոնսերվատորիայում, Աննա Մայլյանի դասարանը, նրանից առաջ սովորեցին Նարեկը, Աննան և Թամարան, Թամարան արդեն դասավանդում է երաժշտական դպրոցում։ Մի խոսքով, մեր առաջին երգչախումբը բավականին այդպես արդյունավետ գործեց և հիմա տեսեք ինչ մեծ բանակ ստեղծեց։ Իմ ապրած կյանքում, ինչքան ես այս ասպարեզում եմ, ճիշտ ասեմ, ինքս էլ շատ փառատոններ եմ արել, բայց չեմ հիշում, որ մի շրջանում գյուղերում երգչախմբեր ստեղծեն, չեղածտեղից, հետո հավաքվել իրար դասում։ Ես պիտի հուսամ, որ սա ընդամենը սկիզբը է։ Այս երեխաներին պիտի խրախուսենք, ոգևորենք, հանենք դուրս, որը դա ոգևորում է երեխաներին, և այս երեխաների թիվը պիտի շատանա, գյուղում պիտի երեխա չմնա, որ երգչախմբի չգա։ Պիտի մարզպետարանն էլ մտածի ոնց է անում, որ երաժշտական կրթությունը այդտեղ լուրջ տեղ ունենա։ Հոգևոր երգերով ու օրհնության կարգով մեկնարկած միջոցառումը տոնական շունչ էր հաղորդել վանական համալիրի տարածքին, որը հատկապես այս օրերին այցելուների պակաս չի ունենում։ Կոմիտասյան, հայրենասիրական, ազգային հոգևոր երգերը մեկ միասնական գաղափարի շուրջ միավորվելու, համամարտկային մշակութային արժեքները պահպանելու և տարածելու ևս մեկ հնարավորություն էին ընձեռել։ Միջազգային լուրեր։
Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ Մոսկվայի դեմ սահմանված պատժամիջոցներից ոչ մեկը չի չեղարկվի, եթե Ուկրաինայում հակամարտությունը լուծվի Ռուսաստանի պայմաններով։ Շոլցը կոչ է արել համակարգացիներին պատրաստ լինել պատժամիջոցային քաղաքականության հետևանքներին, չնայած բենզինի, սննդամթերքի և էլեկտրաէներգիայի գները արդեն իսկ բարձրացել են։ Գերմանիայում ընդգծում են, որ ՆԱՏՕ-ն այլևս չի բացառում Ռուսաստանի հյուսիսատլանտյան դաշինքի տարածքի վրա հարձակվելու հավանականությունը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ ծրագրում է Իրանում կայանալիք հանդիպման ժամանակ ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ քննարկել Ստամբուլում հացահատիկի հարցերով Թուրքիայի, Ռուսաստանի, Ուկրաինայի և ՄԱԿ-ի ներկայացուցիչների հանդիպման արդյունքները։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը և Եվրամիության էներգետիկայի հարցերով հանձնակատար Քադրի Սիմսոնը մեկնել են Բաքու, որտեղ Ադրբեջանի իշխանությունների հետ կքննարկեն Եվրոպա բնական գազ մատակարարելու հարցը։ Կանադան օթանավով Գերմանիայի ուղարկել վերանորոգված գազատուրբինը, որն օգտագործվում է Ռուսաստանից Գերմանիա հյուսիսային հոս գազատարով գազ մատակարարելու համար։ Ավելի վաղ Ուկրաինան Կանադային կոչ էր արել չվերադարձնել տուրբինները, մեղադրելով Ռուսաստանին Գերմանիային շանտաժի ենթարկելու մեջ։ Շրի Լանկայի նախագահի պաշտոնակատար Ռանիլ Վիկրեմեսինգհեն արտակարգ դրություն է մտցրել, քանի որ նրա վարչակազմը ջանում է ճնշել սոցիալական հուզումները և հաղթահարել կղզեպետությունը համակած տնտեսական ճգնաժամը։ Անցած շաբաթ աշխարհում կորոնավիրուսով վարակման նոր դեպքերի թիվը գերազանցել է 6.5 միլիոնը, ինչը 0.7%-ով ավելի է, քան նախորդ նույն ժամանակահատվածում։ Վերջին 7 օրում աշխարհում ահացել է 1.5 անգամ ավելի մարդ, քան նախորդ 7 օրերին։ Մարզական լուրեր։ Բռնցքամարտի միջազգային ֆեդերացիան Ալժիրում կայացած նիստում որոշել է արտահերթ կոնգրեսը անցկացնել Հայաստանում։ Ընտրությունը կատարվել է 3 երկրի թվից, մյուս 2-ը Թուրքիան և Հոլանդիան են։ Քվեարկության 17 մասնակցից 15-ը ձայն է տվել մեր երկրի օգտին, հավանաբար հաշվի առնելով մեր բռնցքամարտիկների հաջողությունները և Հայաստանի ֆեդերացիայի հեղինակությունը։ Սեպտեմբերի վերջին տասնօրյակում Երևանում սպասում են 200 երկրի շուրջ 400 պատվիրակի։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Լևոն Արոնյանը արագ շախմատի Մայամիի մրցաշարի եզրափակիչ դիմակայությունում հաղթեց չինացի Յի Վեյին և նվաճեց փուլի չեմպիոնի կոչումը։ Հայաստանի հունահռոմեական և ազատ ոճի ըմբիշները կմասնակցեն Լեհաստանում կայանալիք միջազգային մրցաշարի։ Ինտերը Հենրիխ Մխիթարյանի մասնակցությամբ ընկերական խաղ անցկացրեց Մոնակոյի հետ և գրանցեց ոչ ոքի 2-2։ Լեհ Ռմբարկու Ռոբերտ Լևանդովսկին այսուհետ կկրի Բարսելոնայի մարզաշապիկ։ Եղանակի մասին։ Հուլիսի 19-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։